ժպտալ այդքան մեկնաբանությունների առիթ կարող է դա։ Դուք կարծում եք, որ նախագիծը, որը որ զեկուցում էիք, ժպտալու առիթ էր տալիս բազմաթիվ ժպիտների ծիծաղների։ Իհարկե ոչ։ Իսկ որն էր պատճառը։ Ինչ էր կատարվում ձեր հետ։ Առաջի անգամ էր, զեկուցում էի։ Հուզված էիք, ձեր հուզմունքը այդպես է արտահայտվում։ Այո։ Իսկ կարող ենք առաջ գալ եւ ավելի մասնագիտական հարցեր կատարել։ Եթե կարելի է հետո։ Ինչու՞։ Չուզեցի մերժեմ, պատասխանեցի 100 օրը լրանանով։ Ձեր համար զարմանալի է, որ հասարակ հակված չէ լրագրողները բաց շփվել, օրինակ դուք պատրաստվում եք ճեղքել այդ վարագույրը եւ մեսեջ շփվել։ Ձեր կառավարությունը եկած օրվանից ընդհանրապես լրագրողները չի շփվում, այդ թվում վարչապետ Փաշինյանը պատերազմից։ Սա շփում չի նշանակում։ Ձեր ժպիտը մեզ համար, մեր կյանքի համար ամենևին էլ կարևոր չի։ Մեզ համար կարևորը ձեր գործնական պատուգները։ Դրա մասին ենք ուզում աշխատեմ, ձեր հետ կշփվեմ, դուք ձեր հարցերը կտակին, ես կպատասխանեմ։ Ձեր համար զարմանալի է, որ այսպիսի արձագանք եղավ ձեր առաջին ելույթին։ Մի փոքր, այո։ Այո, որտեղ շատ տարատեսակ մեկնաբանություններ սկսեցին լինել, որոնք անհասկանալի էին ինչու։ Դուք միշտ եք այդպես ելույթների մեջ ուրախ։ Առաջինն էր։ Հետո այսուք երևա այդպես են թե ոչ։ Բայց ո՞րս պրակտիկա պետական համակարգի չի ներում, որպեսզի դուք այսպիսի ելույթների չհուզվեք եւ այսքան ուրախ չլինեք։ Ինչ ուրախ լինել։ Այո, նկարն հարցնենք էլի, եթե կարելի է։ Սովորաբար ժպիտով եք ելույթ։ Այո։ Արշակյանը, ես էլ կարծում եմ, որ ժպտալը նման մեկտաբանությունների առիթ պետքա չտար, բայց ցավոք սրտի։ Խնդրում եմ ասեք, ձեր ԿՊԱ-ական նախարարները որպես կանոն հրաժարվում են 5 կադրերից եւ Վաչե Տերտերյանը մեր տեղեկություններով ինչ որ միջնորդություններով էր մնացել, որովհետեւ հասկացրել էին վարչապետ Փաշնյանին, որ ձեզ գոնե մեկ նորմալ կադր պետք է։ Դուք պատրաստվում եք այդպես աշխատել նախկինների հետ, թե դուք էլ կսկսեք սվիններով տրամադրվել բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր մասնագետ են գործի եւ ովքեր վաստակում են։ Նախարարությունում ոչ մի փոփոխություն չի եղել։ Ոչ մի փոփոխություն անելու նպատակ էս բան չունեմ։ Վաչե Տերտերյանի հետ կապված միջնորդությունների մասին էլ զրո տեղեկություն ունեմ, դուք ասեցիք, ես նման տեղեկություն չունեմ։ Ամեն դեպքում դուք չեք խորշում աշխատել մարդկանց հետ, ովքեր մասնագետ են եւ ովքեր կարող են ձեզ նաեւ հորդորել, խորհուրդներ տալ, ուղղորդել։ Արդեն պատասխանեցի, որ աշխատակազմը ոնց կա, նույնությամբ մնում է, որ փոփոխություն տեղի չի ունեցել։ Իսկ կարող եք ասել, քանի ձեր կառավարման տակ քանի ոլորտ է հայտնվել եւ ինչ եք ասել ուսումնասիրել, արդյոք բոլոր փաստաթղթերն ուսումնասիրել եք։ Բազմաթիվ են ոլորտները, բավականին մեծ նախարարությունա եւ ընդհանրապես այո, փորձում են բոլոր ուղություններով ինֆորմացիա հավաքել, տեղեկանալ եւ նաեւ 100 օր հետո Նիկոլ Փաշինյանը մինչև հիմա ժամը 6-ից հետո տուն է գնում, ասենք դա մոտավորապես գրադարանավարուհու կամ մանկապարտեզի աշխատողի ռեժիմ է աշխատանքային, համենայն դեպս ոչ ստանդարտ լուծումներ է պահանջում երկիր այս ծանր իրավիճակում, բայց նա գնում է աշխատանքից այդպիսի ռեժիմով, գոնե ես եմ դրան ականատես եղել 1000 անգամ։ Ես էլ հակառակին եմ ականատես եղել։ Ճիշտն ասած, զարմացնում եք։ Դուք ընդհանուր առմամբ ճնշումների տակ եք աշխատում, որովհետև երեք Փաշինյան մի շարք հայտարարություններ արեց, որ ես եմ որոշում աշխատանքից ազատվի, թե չէ։ Դրանք որ կարծես թե տրաֆիկինգի դրսևորումներին։ Դուք այդ տրաֆիկինգի զոհերից եք։ Ոչ, ոչ, ես չգիտեմ, որ մեր կառավարությունը նման բան գոյություն ունի։ Փաշինյանը ինքը հայտարարեց Սիրոկյանի մասով, որ եթե ես ուզեմ հրաժարական կտա, եթե չուզեմ չէ, ինքն է որոշում հրաժարականը։ Հիմա ձեր պարագայում նույն կարգախոսն է, դուք վարչապետի պատասխանը մի քիչ առաջ այլ ձև ասեցիք, հետո այլ ձև ասեցիք։ Ասելա ես եմ արգելել հրաժարական տալ։ Տրաֆիկինգը որն է։ Դե մարդը ես եմ որոշել, ճիշտ ասում, ես եմ որոշել։ Նման խոսակցություն չի եղել։ Մարդը ցանկացել է որոշում մարդկանց արժունավետություն եւ ընդհանրապես դուք քննության առարկա դարձնում եք ձեր որևէ նախարարի կամ փոխնախարարի արժունավետությունը։ Եթե որևէ քննությունա լինում, կադրային փոփոխություններ են լինում, մեկնաբանում են, որ արագ են լինում փոփոխությունները։ Երբ փոփոխություն չի լինում, հարցնում են քննություն իրականացնում են։ Մենք հաստատ չենք ասում, որովհետեւ մենք հիմա հարցնում ենք, դուք որևէ անգամ քննության նյութ դարձնում եք ձեզ համար նախարարի կամ փոխնախարարի տված արդյունքը։ Վերջի 3.5 տարին որ նայեք, դիտարկեք, կտեսնեք, որ այո, այդպիսի դեպքեր են եղել։ Օրինակ դուք ոչ մի անգամ բացատրություն չեք տվել, ինչու է X մարդը ազատվել կամ X մարդը նշանակվել։ Իմ կարծիքով այդպես չի։ Միջդեր Նիկոլ Փաշնյանը Սերժ Սարգսյանի համար այդպիսի հայտարարություններ անում, որ բացատրություն տուր, ինչու Դավիթ Հարությունյանը նշանակվեց։ Իմ կարծիքով այդպես չի։ Մեկնաբանություններ կան եւ եղել են,
Եվ կարող է պետ մեկտեղ հիշեք որևէ դեպք, որևէ նախարարի դեպքում, թե կուզ ձեր նշանակման, ինչու օրինակ չէ հիմնավորվեց, ձեր որ արժանիքի համար եք դուք նշանակվել, բացի ձեր հարաբերություններից, արժանի կասելու, Եվ դրանով կպարզվի, արժանի էի թե ոչ։ Պաշտպանության նախարարները անարժան էին, որոնք առնվազն 3 ամիս էին աշխատում պատերազմի օրերին եւ պատերազմից հետո։ 3 ամիս որ պաշտպանության նախարարը։ Նաեւ Արշակյանն է, Արշակ Կարապետյանն է աշխատել 3 ամիս։ Ինչու են նրանք աշխատում այդքան կարճ եւ ինչու են հազիվ հասցնում շփվել համակարգի մարդկանց հետ։ Քիչ առաջ դուք հարց եք տալիս, քննություն անում ենք թե ոչ։ Ես ասացի որոշ դեպքերում անում ենք, ասացի դա հետաքրքիր չի։ Ասացի որ որոշ դեպքերում կարող է եղել այդպես, որ ձեզ բավարար չի թվացել մեր կողմից ներկայացած մեկնաբանությունները, բայց ես կարծում եմ պատշաճ հարությունը իմանում է որևէ փոփոխության։ Հարության մի մասը մենք ենք, դուք մեզ գոնե չեք տեղեկացել, որպեսզի այդ հանրությանը մենք տեղեկացնենք, թե դուք ում ինչի համար եք ազատում եւ ինչի համար եք նշանակում։ Ես կարծում եմ, որ ձեզ ուղղակի չի բավարարում մեկնաբանությունները, դուք հավելյալ եւ ավելի ու ավելի մեկնաբանություններ եք ուզում։ Այնուամենայնիվ ցանկություն լինի ձեր մոտ այս պոստը չզբաղեցնել, պաշտոնը չզբաղեցնել, հրաժարվել նախարարություն լինելուց, վերջնական որոշողի վերջո դուք եք լինելու, թե ես եւ իմ քաղաքական թիմը եւ առաջնորդի եմ քաղաքական թիմը։ Ինչ եք անելու։ Ժողովուրդ կենցաղային խոսակցության մասին եք խոսում։ Եթե ես նշանակվել եմ, ինչ որ բանի համար եմ նշանակվել, եթե մի օր պետք է հրաժարական տամ, կլինի նույն ընթացակարգում։ Այլ բան կամ ունեք ինչ որ բան փոխելու ձեր ոլորտում։ Օրինակ ձեզ նախորդած նախարարներից մեկի մասով բավականին սկանդալային տեղեկություններ կան։ Խոսքը Ռոմանոս Պետրոսյանի մասին է։ Դուք պատրաստվում եք ինչ որ բան փոխելու, ես հիմա կհարաբարակեմ։ Դուք պատրաստվում եք ինչ որ բան փոխելու եւ ինչ եք փոխելու։ Էլի եմ ասում, այո, դրա համար եմ գնացել, որ իմ նախորդ գործընկերների աշխատանքը շարունակեն։ Ես իմ ներկայացման ժամանակ էլ ասացի, որ բոլոր գործերը, որոնք հիմա ընթացքի մեջ են, շարունակական են լինելու, այդ թվում նաեւ աշխատակազմի իմաստով, որևէ փոփոխություն չի լինելու։ Եվ այդ իսկ ինչ հիմնական խնդիրներ եք տեսնում հիմա ձեր բազմաթիվ են, գիտեք, շատ ես կարող եմ ասել, մենք անտառների հետ կապված բազմաթիվ խնդիրներ ունենք, Սևանի հետ կապված բազմաթիվ խնդիրներ, լուծման տարբերակներ ունենք, ինչ խնդիր է, փնտրում ենք որոշ դեպքերում նաև ուզում ենք հիմնարար ինչ-որ լուծումներ գտնենք, որ ի վերջո որևէ խնդիր, եթե լուծում է պահանջում, այնպիսի լուծում լինի, որը փոխելու անհրաժեշտություն չլինի, արդյունավետ լինի։ Պարոն Սիմիդյան, միշտ տպավորություն է, որ ձեր ռակերովկաները կադրային միայն այն բանի համար են, որ անդադ հանրության մոտ տրամադրություններ ստեղծեն եւ կտրվի հասարակությունը ինչ որ մի պահ հիմնական խնդիրներից, որովհետեւ որևէ նախարար իրավիճակ չի փոխում, եթե չասենք հակառակը։ Այս պարագայում ինչու որտեղ տեսեք, դուք էլ խորհրդական նշանակվեցիք, հետո եկաք նախարար, ձեզ ինչու ձգեց այս ոլորտը, կամ դուք մասնագետ եք առհասարակ, ինչու համաձայնեցիք։ Այո, ես մասնագիտեմ, երկրաբան եմ։ Այո, այս մեկը գոնե ստացվեց որ տեղին էր արդարացված։ Ձեր մեկնաբանությունը դուք միջև հարց ձևակերպելը մի 7 տարբեր բան սեփական նախասիրությամբ մեկնաբանեցիք, վերջում մի կտոր հարց մնաց, ես էլ պատասխանեցի։ Ուզում եք ասել, որովհետև մասնագետ եք, բոլորիդ նշանակում է, ըստ ձեր մասնագիտական ունակությունների։ Ինձ ուղի հարց տվեցիք, ես էլ ասեցի, այո, մասնագիտությամբ երկրաբան եմ եւ մասնագիտության բերումով նաեւ կարող եմ նշանակվել շրջակա միջավայրի նախարար։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։